Բարելույս սիրելի հետևորդներ, ինչպես եք, հուսով եմ լավ եք, գոնե մի քիչ խաղաղված կլինեք, առավոտ շուտ հանդիպում ունեի, ժամանակ չկար գնալիս, միանայի ձեզ, հիմա հանդիպումս վերջացրեցի, գնում եմ տուն, բայց միտքս փոխեցի, գնամ երևի Վարսավիրանոց, առավոտ շուտ երևի հերթ չի լինի, մազերս մի քիչ կտրեմ, ինչքան ժամանակ է ուզում եմ կտրեմ, ժամանակ չի լինում, տրամադրություն չի լինում, հենց հիմա մանր անձրև է մաղում, եղանակ անձրև ցույց չէր տվել, անձրև է, մի քիչ ցրտոտ էր այսօր ես կուրտկա եմ հագել, բայց այսպես փոխվել է եղանակը, խանութների փողոցով եմ անցնում, միշտ առավոտ շուտ հավեսս գալիս է, որ այդպես մարդ չի լինում, քաղաքը նոր է արթնանում, սրճաները 1-2 հոգի են ու բոլոր մեքենաները կանգնած են խանութների մոտ, ապրանքներ են բերում, մի խոսքով քաղաքի արթնացումը շատ-շատ եմ սիրում, սիրելիներս, հոկտեմբեր ամսից բավականին փոփոխություններ են եղել Ֆրանսիայում, կարևոր նորություններ են, կասեմ, հիմա տեսեք մեքենաներն ասում դառնում են, խանգարում են, տանը հանգիստ կզրուցենք, դե ես հիմա գնում եմ Վարսավիրանոց. Ջան, արդեն արևը դուրս եկավ, մազերս կտրեցի, վերջացրեցի, սիրում եմ, որ որ պային որոշում, որ մազերս պտի կտրեմ, այդ պային հարմար լինի, դրամար ես Վարսավիրանոցը հարմար է, առանց նախորոք պայմանավորվածության, կարող ես գալ, իհարկե մի փոքր սպասեցի, բայց դու այդքան շատ չէր, առավոտ էր, հիմա գնամ տուն սիրելիներս ու միանամ ձեզ, իմ նորությունները ձեզ ասեմ. Ջույն, դուք նորից ինձ հետ եք, այդ անգամ արդեն տանն ենք սիրելիներից եկատուն, սուրճը դրեցի, դե դուք էլ դրեք, մի փոքր զրուցենք ու անցնեմ գործի, արդեն կեսօր է պետք է ուտելիք պատրաստեմ, բայց քանի որ երկար ժամանակ չունեմ, հեշտ մի բան կորոշեմ, կպատրաստեմ, սուրճ խմեմ, խելքս գլուխս գա, առավոտից դրսում եմ, շատ եմ սիրում, գիտեք չէ, երկրորդ անգամ որ խմում եմ, արդեն ապարատի սուրճ եմ խմում, որը թունդ է ու լավն է, տասիմով հիշեցնեմ, եթե դեռ չեք խմել այդ սուրճից, խմեք, անպայման ձեզ դուր կգա, սիրելիներս կարծում եմ հավանեցիք իմ սանրվածքը, դե բնականաբար այդ ձև եմ միշտ անում, հետո երկարում է, փոխվում է, համ էլ հիմա մի տեսակ իրենք ֆենել են, ավելի են նստացրել, այդ բաներ են օգտագործում լվանալիս, ես վաղը կլվանամ, արդեն ուրիշ տեսք ունենա, ամեն դեպքում լավ էր, լավից վատից հասկացավ կտրես, թե պետ ես արտոնություն ունեի այդեղ 5 եվրո զեղջելու էին այս գործողության համար, 27 եվրոյի փոխարեն, մուծեցի 22 եվրո, սա էլ ես, օրը փոխվեց, արդեն դրսում ասեցի, ճիշտ է այդ հատվածը հրապարակի միշտ քամի է, բայց արև դուրս եկավ, հետո ես տարին մի տեսակ տակերը շատ-շատ են երկարում, լավ ջերմաստիճանը բարձր է անցած տարիների համեմատ և ընդհանրապես Ֆրանսիայում հոկտեմբերը շատ բարձր ջերմաստիճան է ցույց տալիս, որն էլ դե լավ է, իսկ ինչ փոփոխություններ եղան Ֆրանսիայում հոկտեմբերից, հիմա ես ձեզ կասեմ, իդեպ եթե չգիտեք, ձեզ հիշեցնեմ, որ ընդհանրապես եվրոպական երկրներից ամենա շատը գիրք կարդում են ֆրանսիացիները և Ֆրանսիայում կան շատ գրախանութներ, կան գրքի վաճառման այդպես կենտրոններ, չեմ ասում ամազոնից էլ են վերցնում,
գրքեր պատվիրում։ Եվ գրախանութներում այսպիսի օրենք կա, որ գիրքը պետք է մաչե լինի, շատ բարձր չէ լինի, որպեսի մարդկանց հասանելի լինի, այդ էս պատճառով մարդիկ գրքեր կարդան։ Եվ ես ձեզ մի անգամ ցույց եմ տվել, նկարել եմ իմ վլոգներից մեկում գրախանութ էի գնացել, դա ընդամենը մի փոքրիկ գրախանութ էր, տեսակ ինչքան շատ մարդ կար։ Ցանկացած գրախանութում, հատկապես այստեղ մեր քաղաքում կա շատ մեծ ֆորեն, ասում ֆորե դու նոր, այդտեղ մեծ գրախանութ կա եւ ամեն թեմայի վերաբերյալ գրքեր կան, հատկապես նկարիչների, արվեստագետների ալբոմներ, երաժիշտների, որ չես կարող անտարբեր չանցնես, ափսոս տունս փոքր է, թե չէ ես այստեղ էլ գրքեր կառնեի։ Մեկ երկու գիրք գնում եմ, հիմնականում նվերներ եմ տալիս երեխաներին, այդ ում հետ որ աշխատել եմ ու աշխատում եմ, մաչելի են, բայց տեսեք ինչ նոր օրենք է դուրս եկել Ֆրանսիայում։ Այսուհետ Amazon-ից, եթե գիրք եմ պատվիրում, պետք է վճարեն 3 եվրո, այսինքն նախկինում եթե անվճար էր առաքումը, հիմա արդեն 3 եվրո է, մինչև 35 եվրոյի սահմանում, 35 եվրոյի գնում կատարեցիր, արդեն անվճար է առաքումը, տեսեք էլի խթանում է դեպի գրախանութներ գրանը։ Իդեպ Անգլիայում և Գերմանիայում գրախանութներ գրեթե չկան, բոլորը գնում են գրքերը Amazon-ից, տեսեք ինչ տարբերություն կա։ Ես որ երբեմն ասում եմ Ֆրանսիա երկրի առանց դատկությունները, մի գուցե շատերը զարմանան, թե ինչու եմ կենտրոնանում, որովհետև դրական բաներ կա, կարելի է օգտվել, կարելի է նմանակել։ Ես ինքս կարդում եմ, գրքեր եմ վերցնում ինձ համար, կարդում եմ, իհարկե նայած ժամանակ որը, բայց կարդում եմ։ Ավելի շատ կարդացել եմ իրենց հեղինակներից, գիտեմ Օպասանի գրքերից, չգիտեմ ինչու ինձ խորհուրդ էին տվել այն գիրքը, հետո որ դասի էի գնում նորից ընդեղի ուսուցիչ խորհրդվեց, այնպես որ կարդում եմ, շատ հետաքրքիր է, երևի թե հասանելի է, որ ես այս մակարդակում կարողանամ հասկանալ։ Մի ուրախալի լուրջ, օկտեմբերից ովքեր տան նպաստներ են ստանում, տան այդ գումարը, նպաստիկի գումարի չափը ավելանում է, ավելանում է մոտավորապես այսքան տոկոսով, ամբողջ 5% է ավելանում, որը վատ չէ, եկեք ասենք, այսինքն մեկ անձի համար մոտավորապես 45-ից 50 այդպես քանի եվրո, երկու անձի համար 55-ից մինչև 60, այն մեծ ընտանիքների համար արդեն 60 քանիսից մինչև երևի 70 քանիս այդ սահմաններում կտատանվի ավելացված տան համար նպաստը, ալոկացիոն, շատերը կիմանան արդեն։ Ուրեմն սա է ավելանում հոկտեմբերից, հոկտեմբերին բնականաբար Ֆրանսիան փոխում է ժամերը, մեկ ժամ հետ են գնալու, որը տեղի ունենալու հոկտեմբերի 28-ից 29-ի գիշերը, մի ժամ շատ կքնենք, չէ, քնող սիրողները, ինչևէ, սա էլ էլի փոփոխություն է լինելու հոկտեմբերից, բայց մի վատ փոփոխություն էլ է լինելու, այսուհետ եթե ատամնաբուժի մոտ եք գնալու, նախկինում երբ որ Assurance, դե ֆրանսիացիների վերաբերում կհասկանան, հեսա հայերն է, որ հիշեմ, 70% է մեր փոխարինմուծում, հիմա 55-ից 65% է փակելու, մնացածը ընկնելու է տվյալ մարդու վրա, այսինքն եթե 55-ը, արդեն պարզ է, 15% ամեն մարդ ատամնաբուժի այցելերից ինքը պետք է վճարի։ Սա լավ չի, բայց այդ մոդելն են մշակել, հոկտեմբերից սա է գործելու, մյուս վադլուրը հոկտեմբերից թանկանալու է գազը, այլևս պետությունը չի ուզում, որ ինքը դոտացիաներ անի, ինքը թուլացնում է, որ փակում է այդ ծախսը, կամաց-կամաց քչացնում է դա, մարդկանց վրա են դնում, այսինքն մոտավորապես տաք ջրով, գազի օգտագործմամբ, ընդհանուր ճաշը պատրաստել է ամբողջը միասին, ինու քանի եվրո ավելանալու է գազի վարձավճարը։ Մյուս ուրեմն նորությունը, որ նախկինում
Ես դա չգիտեի ճիշտ ասած, նոր իմացա, որ նախկինում կապչի ունի, ամուսնացած ես կամ ամուսնացած չես, տարբեր ձևով էին ստանում այդ հաշմանդամության գումարը. Հիմա նոր օր ենք են հանել, բայց որ եթե անգամ հաշմանդամ ամուսնացած է, հաշվի չեն առնելու ամուսնու աշխատավարձը. Ըստ նրա, ուրեմն, նրա հիվանդության աստիճանի պիտի որոշվի այդ գումարի չափը. Սա էլ նորություն էր էլի հոկտեմբերից, էլի մի նորություն էլ ասեմ, և հոկտեմբերի նորությունները ավարտեմ, միացով չսխմեմ ու տեսնեմ, ինչը մոռացա, որ դա ձեզ ասեմ. Ամենակարևոր նորությունը, որ Հայաստանում չեն տոնում ադնել սեղաններին, կոպի ձևով են, չէ այդ օրենքը մշակում, այստեղ ավելի նշպան նկատորեն են մոտեցել, ուրեմն այսուհետ աղը պետք է շատ քիչ օգտագործեն ֆրանսիացիները, մինչև առաջիկա 10 տարիների ընթացքում գրեթե 40%-ով պետք է կրճատվի աղի օգտագործման չափը. Եվ այս նախաձեռնությունը առաջին արձագանքել են հաց թխողները, այսուհետ սովորական բագետը, որ գիտեք, բագետի մեջ աղը կպակասի համով և կամաց-կամաց սա կբարձրանա ավելի շատ, այսինքն աղը պետք է քչացնել, աղը շատ վնասակար է առողջությանը և այդ իսկ պատճառով հենց նախաձեռնող խումբը սկսում է ուտելիքից, ուտելիքներում պետք է պակասեցվեն աղի չափաբաժինը, տեսեք, որ ինչքան առողջ ապրելակերպ է Ֆրանսիայի իշխանությունը մտածում, բացի դրանից բազմիցս ասել եմ ու հիմա էլ եմ ասում, որ եվրոպական երկրների համեմատ Ֆրանսիան վերջին տեղում է պալմայի յուղը օգտագործելու, գիտեք, որ պալմայի յուղ են օգտագործում շատ սննդամթերքների մեջ, որը որ հենց վնասակար է, քաղցկեղածին է և շատ վատ է անդրադառնում մարդու առողջության վրա։ Այդ իսկ պատճառով ֆրանսիական սնունդը շատ խիստ ստուգվում է, իրենք մեծ ուշադրություն են դարձնում նրա, դրա համար էլ Ֆրանսիայում ճարպակալումը շատ ցածր մակարդակի վրա է։ Իհարկե կան ընտանիքներ, որոնք առանձին այդպես իրենց մենյուն են սահմանում, դե դա արդեն պետության կողմից չէ, բայց հիմնականում պետության կողմից վերահսկվում է բոլոր ապրանքները, ապրանքների որակները և նրանք մեծ ուշադրություն են դարձնում այս երևույթին։ Այդ իսկ պատճառով ես էլի եմ ասել իմ շատ վլոգներում, որ հիմնականում եթե որևէ սնունդ եմ գնում, նայում եմ արտադրությունը, եթե ֆրանսիական է, ես գնում եմ ֆրանսիականը։ Այնպես որ սիրելիներս, տարբեր կարծիքներ, որ կան իբր վատ է սնունդը, դա սխալ է, բացի դրանից ես հիմա որ պարապում եմ Delf B համակարդակի, շատ գրքերում էլ է այդ նշվում, հենց սնունդը Ֆրանսիայում ինչպես են ուշադրություն դարձնում, ինչ մակարդակի վրա է դա։ Դե այսքանը կարծում եմ բոլորին կհետաքրքրեր, եթե կան մարդիկ այս խմբերում ընդգրկված, կուրախանան, որ այսպետ նպաստի արժեքը բարձրանում են, դղե պլուսներ կան։ Ամեն անգամ կաշխատեմ, եթե որևէ նորություն լինի այդ ամսվա մեջ, ես ձեզ ասեմ, դե արդեն որ ասել էի նախորդ ամիսներին, որ աշխատավարձի, պետական աշխատավարձի մասին է, մի փոքր բարձրացում էր եղել, այո եղել է, այնպես որ սիրելիներս, հունվարից հետո էլի պիտի փոփոխություններ լինի, դա արդեն հենց հաստատվի, կասեմ, թոշակները պիտի բարձրացնեն, բա ահա, շատ համեղ է սուրճս, դե ինչ ասեմ սիրելիներս, այսօր պետք է էլի տանից դուրս գամ, բայց մի որոշ ժամանակից հետո,
Արդեն բավականին անցել է օրվա առաջիկեսից, կես օր է եւ ես պիտի ճաշ պատրաստեմ, որևէ ուտելիք պիտի պատրաստեմ։ Հիմա ձեզ հետ խոսում եմ ու ինձ մեջ արդեն որոշում եմ ինչ հեշտ բան պատրաստեմ։ Իհարկե միս էի հանել, որ հետ գա, ուրիշ պլաններ ունեի, բայց քանի որ ժամանակ չունեմ եւ շուտով ճաշի ժամն է, որոշեցի գարոխով ձվածը պատրաստել։ Կգնանք խոհանոց միասին, կպատրաստեմ։ Այնպես է ստացվում, որ ձեզ շատերի խնդրանքի նման է ստացվում այսօրվա վլոգը, թե ես ինչպես եմ անցկացում սովորական իմ օրը, սովորական իմ առօրյան ինչպես է լինում։ Դե տեսակ այսօրվա օրը այսպես է. Առավոտյան հանդիպում ունեի, իդեպ շատ լավ հանդիպում էր, գնացել էի մամոգրաֆիայի, փառք Աստծո ամեն ինչ լավ էր, ուրախ շպիտ, այդպես, դե ուրախացա, այդ իսկ պատճառով որոշեցի միանգամից գնալ Վարսավիրանոց, հավեսս միանգամից տեղը եկավ։ Դե այդ հանդիպումից հետո էլ գնաց սուրական Վարսավիրանոց, ինչպես բոլորն են գնում, հիմա էլ արդեն տանն եմ, սուրճս խմում եմ, թափով անցնեմ այդ գործին։ Օրվա ընթացքում ինչ-որ բան, եթե կարևոր լինի, էլի կմիանամ, եթե դուրս գնամ, դե պիտի գնամ ոչ թե եթե, սխալ ասեցի, եթե դուրս պիտի գնամ, եթե հարմար ինչ-որ տեղ լինի, այդ էլ կնկարեմ։ Մի խոսքով այսօրվա վլոգը այնպես է ստացվում, որ ես ձեզ ներկայացնում եմ հենց իմ չորեքշաբթի օրվա առօրյան։ Սիրելիներս, այսօրվա համար այսքանը կշարունակեմ, մի քիչ հետո գնացինք խոհանոց, սուրճս վերջիկումն էլ խմեմ ու վազեցի։ Դուք խմեցիք, ավարտեցիք ձեր սուրճը, թե դու ձեր բաժակի մեջ եք կամ մի քանիկում, թե խմեք ինձ հետ միասին ու գնանք համեղ համեղ սուրճ ենք խմում։ Ահա, իդեպ մասուրել եմ չորացրել, հիմա ցույց կտամ, մասուրեի նվեր ստացել, ցույց կտամ, չորացնում եմ, որ թեյ խմենք սրանով։ Մասուրը շատ լավ է, բայց մասուրը մի վատ բան ունի, որ բարձրացնում է ճնշումը, այնպես որ ովքեր ճնշումի հակում ունեն, այդքան հաճախ պետք չէ օգտագործել մասուր։ Դե սիրելիներս, գնացինք խոհանոց։ Ահա տեսեք իմ մասուրը, անցած տարիներին լավ չէր չորանում, երևի այս տարի օդը չոր է, լավ սկսել է չորանալ առանց հոտելու։ Տես այլ արդեն միսն էի հանել, որ հետ գա, բայց թող հետ գա, ես հիմա արագ սոխառած արեցի, իհարկե յուղով, որից հետո լցրեցի գարոխը, էլի մի լավ տապակեցի, չորենք մենք սիրում գարոխը, ավելացրեցի վրան կանաչի և արդեն հարած ձուն, խառնեմ մի լավ և պատրաստ է, տեսնում եք չէ ինչքան արագ, համեղ ու տեստ պատրաստեցի։ Գրեք իմանամ, դուք ինչպես եք պատրաստում, սոխարած եք անում, թե ոչ։ Ահա, արդեն պատրաստ է, մենք հիմա կճաշենք, իհարկե ես աղցանել էի պատրաստել, գիտեք, որ ես կաղամ շատ եմ սիրում, սա էլ պանիրն է, իսկ խոհանոցի հոտը վերացրեցի մեր հայկական այս թուղթը այրելով։ Հիմա գնում եմ մեր մոտակա գտնվող Օղալիլ մեծ հիպերմարկետը, ահա, տեսեք, կարծում եմ հիշում եք ուր եմ գնում, գնացի որոշ խանութներ մտա, գնումներ արեցի, տանը ցույց կտամ, հիմա էլ խոմում նոր հագուստներ էին ստացել և ժակետներ տեսա, ես իհարկե ժակետ ուզում եմ, հիմա կփորձեմ ես մի քանի տարբերակ, որը ինձ դուր եկավ, բայց ձեր խորհրդի կարիքն ունեմ անկեղծ ասած, այս ժակետները շատ տաք են, ճիշտ է հատկապես այս սևը շատ բարակ էր ու տաք էր, սա M համարն էր, իսկ սա էլ արդեն L-ն է, չգիտեմ, սրտովս չէ, կոճակ չկա, եթե պիտի բաց լինի, նմանատիպ բաց ժակետ առանց կոճակի ես տանը ունեմ, էլի իտալական գործվածքից է, իսկ սև ժակետը դուրս չեկա, որ օձիկ չուներ, նմանատիպ պիջակ ունեմ, այդքան էլ պրակտիկ չէ ինձ համար, կսպասեմ ձեր մեկնաբանություններին, լավ սև է, այսպես նկարով լավ սև չիրում, շատ դուրս եկավ այս վերնահագուստը, բայց չափը ինձ չի սազում, որ մի քիչ ավելի կարճ լիներ, վերև լիներ, կլիներ գույները արտակարգ են ժորդ, չգիտեմ ձեզ դուր կգա թե ոչ, կսպասեմ մեկնաբանություններում,
Որևէ ինչ որ նմանատիպ բան պիտի գտնեմ, սա էլ էլի պատտվեցի գնացի ստեղի հարմար մի բան տեսա, շատ բարակ է առանց աստարի, թեթև հարմար է։ Էլի չափը դուրս չեկավ, մի քիչ գոնե դեպի ծնկները լինի։ Ծնկների չափը ինձ սազում է։ Թե չէ այսպես ոնց որ չաղացրեց էլ անգամ, չգիտեմ, բայց շատ թեթև էր, կապիշոնով էր, որը շատ լավ է ստեղի սեզոնի համար։ Իսկական այս շրջանի է, բայց էլի չկողմնորոշվեցի, գույնը շատ լավն էր, կար մուկ կապույտը, դե մուկ կապույտ գույնի են իմ բոլոր վերնահագուստները գրեթե, այդ իսկ պատճառով էս գույնը լավն էր, բայց դե սազեց այդքան էլ չէ իմ կարծիքով, գինը հիմա ցույց տամ, ամեն մեկը, սա 70 եվրո է, ժակետը 40, իսկ սպիտակը 50 եվրո։ Առաջ անցա եւ տեսնեմ, որ նոսիվ է այդ ապրանքանիշը, բոս օծանելիքն է ուրեմն ռեկլամում, տարբեր հոտեր են, հիմա ես կշրջվեմ մյուս կողմից, ձեզ ցույց կտամ, ամեն դեպքում գրավիչ է եւ աչք է ծակում, շատ սիրուն է ինձ ձևավորել, ահա տարբեր բույրեր, թե ինչերի խառնուտ է այդ բուրմունքը, եւ ջուր է, թե պարֆյում է, թե պարֆյումի ջուր է, այսպես առանձին դրված է, բայց հոտ քաշեցի, շատ անուշ էին, ես բոսի սիրահար չեմ, բայց չգիտես ինչի, հատկապես պարֆյումը ինձ շատ դուր եկավ, դե ովքեր սիրարեն, թող արագ վազեն նոսիպել, լավ զեղջեր կան։ Ես Իվ Ռոշե մտա, գնեցի ձախի աչքի կրեմը եւ այս աչքերը մաքրող հեղուկը եւ շոկոլադները, բելգիական սև շոկոլադ վերցրեցի, շատ համեղ էր, իսկ աչք կողմի են երկուսը, դրանք նվերներ տվեցին, տուշը եւ այն կրեմը։ Վազեցի մեր թաղամասի քաղաքապետանը, այսպես ասեմ, ուրեմն վիզայի հարց եմ ուզում լուծել, վիզա եմ տալիս, թե ում, եթե հաջողվի գա Ֆրանսիա, հաստատ կիմանաք այդ մասին, տաստված, որ ստացվի այս գործը։ Արդեն դուրս եկա քայլելու, այս պուրակով եմ անցնում, սա լիլ քաղաքի հերոսուհիներից մեկն է, Ժան Մայոտը, բայց չգիտեմ, թե սա ինչ հերոսուհի է, անկեղծ ասած չեմ կարդացել, եթե տեղյակ եք կգրեք, կամ ես կփնտրեմ արդեն ինտերնետում, տեսնեմ ով է այս աղջիկը, հաջորդ անգամ ձեզ կներկայացնեմ, տեսեք եղանակը ինչպիսին է, ինչքան կանաչ է դեռ խոտը, աշուն է, բայց շատ հաճելի եղանակ է, նոր են սկսում տերևները դեղնել, առաջ անցանք եւ պուրակում նստեցի, մի քիչ մաքուր օդ շնչեմ, այսպես զբոսնեմ եւ արդեն կգնամ տուն սիրելիներս։ Դե ինձ սիրելիներս, այսօր վարուն էլ այսպես ավարտվեց, քայլեցինք, մաքուրոց շնչեցինք, զբաղվեցինք, հիմա գնում եմ տուն, ճաշ եփեմ, մի քիչ գործեր կանեմ ու նստեմ, ֆրանսեր եմ պարապեմ, լավ տաք է, հաջորդ օրերը ասում են ավելի է տաք լինելու, այնպես որ մնացեք ինձ հետ, կհանդիպենք սիրելիներ, ցտեսություն, բոլորիդ պաչիկներ եմ անում, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, իսկ ովքեր որ դեռ չեն բաժանորդագրվել Մալիքին, ապա մի հապաղեք, անպայման բաժանորդագրվեք Իմալիքին, սեղմեք զանգակ կոճակը, լայքեք, որպեսի բաճ թողնեք թե վլոգները, թե խոհանոցային հետաքրքիր նյութերը, շատ հետաքրքիր բաղադրատոմսեր եմ առաջարկում եւ շատ հեշտ, դե լավ, առայժմ։ Ընտրիկին էլ պատրաստեցի այս համեղ ուտեստը, արևածաղկից էթի մեջ մի լավ տապակեցի տավարի միսը, որը շատ բարակ եւ մանր եմ կտրատել, ավելացրել եմ սող, պղպեղ, սմբուկ, որից հետո էլ ավելացրել եմ լոլիկ, այս ամենը մի լավ խառնել եմ եւ ավելացրել եմ վերջում մանր կտրատած կարտոֆիլ, լավ տապակելուց հետո այս ամենը տեղափոխեցի արդեն կացայի մեջ, ավելացրեցի մի քիչ ջուր, աղ, քարի, կուրկումա, սև պղպեղ եւ իհարկե աղ, այս ամենը մի լավ խառնելուց հետո, երբ որ արդեն եփվեց, պատրաստ է, ավելացրեցի մաղադանոս,
Մաղադանոսը խառնում եմ ճաշին եւ կափարիչով փակում եմ ընդամենը 3-ից 4 րոպե, որից հետո արդեն մեր ընտրիկը պատրաստ է, շատ անուշ է բուրում խոհանոցում եւ իրականում շատ համեղ է, պատրաստեք եւ ինքներդ կհամոզվեք, տեսեք ինչքան լավ են տապակել տավարի մսի կտորները։ Արդեն երեկո է եւ վայելում ենք երեկոյան լիլը, տեսեք ինչքան գեղեցիկ է, չէ՞։ Գույները փոխել են այս աշնանը։